Գիլգամեշ 11-րդ բնակի Երբ Գիլգամեշը նսավ Ոտնապիշտիմին հերաвориն Երբ քեզի կնայիմ Ոտնապիշտիմ, կտեսնեմ որ քո ճապերը տարբեր չեն ինձմե Ոչ երկար էսի ոչ էլ լայն Դուն ալ ինձիպես ես, այո, դուն տարբեր չես, այլ ինձիպես ես Ահա լի չէ ինձի համար քեզ հետ պայքարի մտնել դոնալ ինձի պես կռնակիտ վրա կբարկես արդ ասե ինձի թե ինչպես դուն աստվածներուն շարքը անցար եւ ինչպես փնտրեցիր ու գտար կյանքը ուտնապիշտիմ ասավ գիլգամիշին Տակուն բանակուսեմ հայտնել քեզի Գիլգամեշ Աստվածներուն գախնիկը կուզեմ հայտնել քեզի Աշուրտ կը ճանչնա Աշուրիպակ խաղակը որ Եփրատի ափը կը գտնվի Ան շատ են խաղակ մներ ուր աստվածները կը բնակին եւ արտ աստվածները կը որոշեն ահա որ ջրհեղեղ մը անել խորհուրդինը նստած էին մեծազոր աստվածամայր Անու ծյուצאզն Էնլիլը իրենց խորհրդական Նինուրտան Պաշտոնավոր Էնոգին եւ ջրերի խորությամ աստված նիրին գկում է ան։ Այս վերջինը աստվածներուն вороսումն հարամանը հաղորթեց յԵղեգնաշել տնակին։ ՅԵղեգնատուն յԵղեգնատուն, Պատ պատվար յԵղեգնատուն, լսիր դու պատ եւ իմացիր։ Շուրի պակցի ու բարտուտոյի ворթի, տունդ քանդիր, տապան նշինե։ Հարստությունը թող եւ կյանքդ փրկիր։ Գութերդ հրաժարե։ Հոգիտ ազատ է, ամեն տեսակ կենթանի նավիթ մեջ վերցուր, շինելիք նավուտ երկանքը եւ լանքը համաչապ պիտի լա եւ վրան տանիք machine։ Գտա Սիրտ Այային խոսքերուն իմաստը հասկնալով, ըսի տiroչս։ Տեստեր, ինչ որ ինձ կհրամայես, ակնացանքով կընթունիմ եւ կուզեմ կատարել հրամանը, բայց ինչ պիտի ասեմ քաղաքին բնակիցներուն եւ մեծերուն։ Այան bėրան բացավ եւ ըսավ ինձ՝ «Իշ ցարային, ով զավակդ աշխարի»։ Պետք է իդենց այսպես ասես. Իմացա որ այլևս Էլիլի աչքեն իմ կածեմ։ Անոր համար չեմ կրնար ձեր խաղակը բնակել։ Էլիլի երկիրը այլևս տեսնել չեմ ուզեր։ Արայժմ Տապանը կուզեմի ճնալ ապագային ծiroչը Էյայի մոտ բնակելու համար։ Էյան ձեր վրա բարար ամձրեבי պես առատություն պիտի տեղա, առատ հավելեն, ձկներեն եւ բերք պիտի բարգեւա, եւ երկիրը հարստության մեջ պիտի լողա ինչե որ երեկո մտնալ մուտը պատը եւ տեղատարապ համձրեւ ու կարկուտ տեղա ձեր վրա արի βαցակին ամեն բան պատրաստեցի եւ ծոբեզեր գնացի եւ սկսա տապանը պատրաստել փայտ խայցղան եւ ուրիշ ինչ որ պետք էր ճարեցին նավուն հatakagիցը կազմեցի եւ գցեցի բոլոր цаրաներս ու շեղ կամ տկար գործի անցան 5 օր ըն տապանին արտակին մասը ավարտվեցա Տապանին հտակը 1 իգուն մեծություն ուներ եւ պատերն ալ 120 կանգուն բարձրություն ունեին։ Նմանապես 120 կանգուն էր անոր տանիք แห่ง եզերքը։ Տապանը 7 հարկ էներ, հտակը 9 մասի բաժանեցին։ Մեջտեղը գուբեր զետեղեցի եւ ջուրով լցուցի։ Տապանին ուղղություն տալու համար երկար ձողեր ճարեցի։ Ինչպես նաև ուրիշ պիտուկներ, 6 շարք կուպեր բարարանին համար, 3 շարք խայթղան ամբարեցի, բեռնակիրները 3 շարք ցետ ներսբերին, 1 շարք ցետ դուրներ յուղելու համար պետք եղավ։ 2 շարք ցետալ նավապետը ապաշարրավ։ Խաղակին բնատիճները կերակրելու համար շատ արջաններ մովթեցի, ամեն օր ոչխարել կսپانեի։ Գետի ջուրիպես առած սուսամի յոغ, քացո եւ գինի խնծուցի ու նոր տարբանտոնին պես խնջուկ սարքեցի։ 7-րդ օրը տապանը պատրաստ էր, բայց ցան ջուրը իջեցնելը եւ բերները շատ դժվար էր։ Տապանը հեծաներու վրա հանելը հետո նիգերով հրեցինք եւ վերջապես ջուրը իջեցուցինք։ Նավն 2/3-ը ջուրին մեջ թաղվել իս, ինչ որ ունեին, նավին մեջ բարձրացրածรี ու տեղավորեցի։ Որքան արծաթ ու եբոսկի ունեին, նավում բեռնեցի։ Նաև տեսակ-տեսակ անասուններ նավ հանեցի։ Ընտանիքս ու տոհմս բոլորնալ նավի մեջը լեցուցի։ Նաև վայրի անասուններն մեկ-մեկ հատ հոն տարա։ Բոլոր վարպետները նավուն մեջ վերցրին։ Շամախ ինձի հետեւյալ պայմանաժամը որոշեց. Երբ خابարին Տերը երկու ան մթնշա հատարած է ու երկրիս վրա կարկուտ եւ անձրեգ տեղա, դուն ներս քաշվէ եւ տապանի դուրը գոցէ։ Որոշված ժամանակը եկավ։ Իրիկոն մխաբարին տիրողները երկրիս վրա հոսկալի անձրեգ ու կարկուտ թափեցին։ Դուրսնայիցա տեսա որ զարուրելի է օթը։ Տապանը մտա եւ դուրը գոցեցի։ Բուզուր Ամուրինա բաբարիս հանձնեցին աշբալատը Եբանոր մեջ եղածները։ Առաջին այ գալուսը ցակելուն մութ եւ փոթորգաբան ամբերը դիզվեցան երկնքին երեսը։ Այդ միջոցին սև ամպերուն մեջ են հայլակե Հիվամպրոպի աստղածը՝ Ադադը ヴォротац։ Շուլատ եւ խանիշ անոր արչևեն իբրև սուրհանդակները կսուրային լերներով եւ զորերով վրայ են։ Էռագան վերջապես փրծուց աշխարհիս ղեկը Նինուրտան գնաց եւ հակառակ ուղությամ փոսանկներ առաջ բերավ։ Անհոնակինները, ճահեր բարձրացնելով գլուսավորին երկիրը, իրենց սոսկալի լույսով։ Ադադի զայրութը մինչև երկինք կհասնի։ Երկինք գետին իրարեկը խառնվին, լույսին նշուլ չի մնար, ամբողջ երկիրը գլոր կճիկի նման ջարդ ու փշոր առլալով կորցանվեցավ։ Ամբողջ ոռը փոթորկաբեր հարափային քամի փչեց։ Ջուրերուն տակ թաղեց լեռները, խեղտամա անելով մարդկությունը։ Երկրից վրա մարդիկ այլևս իրար չէին տեսներ, աստվածներն էլ մարդկանց չէին տեսներ։ Աստվածներն էլ այս ահեղ ջրհեղեղෙන් սարսափեցան։ Անոյի երկինքը բացրածան, շուներով պես կծկտեցան եւ դուրսը թափոր կազմեցին։ Սեմնդաբերողի մնամ կը չչէ Իշտարը, գեղազային դիցամայրը կը Ո՞ս են ազատվածներun ժողովին մեջ ված խոսեցա։ Աստվածներun ժողովին մեջ չար խոսքեր արտասանելով գրիվ ստեղծեցի։ Ժողովրդիս բնաջնջման պատճառ եղա։ Իմ արգանդես ծնած մարդկությունը ձկնիկներով պես ծովին մեջ թափվացան։ Անհունակիներն ալլալագին կ Վիշապողն ու հեղերը երկրից վրա կնետվեցին։ Թող ու բոհը 7-ը տևել է հետո հարավային կամին վերջապես հักեց վիշապողին, զորքի նման կրիվ մղել է յետք։ Ցովը վերջապես հանդարտվեցավ ու խաղացեցավ։ Վիշապողը տեղի տվավ եւ ջրհեղեղը վերջացավ։ Եւ այն ատեն երկի կobacի լույսը երեսից նարկավ, օթին երևույթը տեսա ամենուրեկ նրություն։ Ամբողջ մարդկային սերունդը հող դարձած էր։ Ափարակտանի քիմը նման բռばց էր ճահիճը։ Գետին 90 կգալով լացի արցունքներս 30-ը բար գազեցին։ Ծվում մեջ են αφերուն կնայեի 12 երկժամ կղզի մ Երևան եկավ։ Այնտեղ 니스իրլերան մոտ կանգարավ տապանը։ 니스իրլերան վրա հանգչեցավ տապանը եւ չկրցան այլևս տեղෙන් շարժილ։ Օրը երկու օր 니스իրլերը պահեց տապանը եւ չթողուց որպիսի տեղෙන් շարժի։ 3 եւ 4 օր՝ նիսիլները, բահեցտապանը եւ չթողուց որտեղ են շարժին։ 5 եւ 6 օր՝ նիսիլները, բահեցտապանը եւ չթողուց որտեղ են շարժին։ 7-րդ օրը աղավնի մտապանեն դուրս արցակեցի։ Ցամաք չգտնելով վերադարձավ։ Հետո ծիծեռնակ մտապանեն դուրս արցակեցի։ Անալ ցամաք չգտնելով վերադարձավ։ Բերչապես ագրավ մտապանեն դուրս արցակեցի, փթրաւ Իչ ախվում ու ժորո ցամքած էր գերավ պատրթեց կոչեց եւ չվերադարձավ հետո տابان են դուրս արսակեցի ամենքը մարտիկ եւ անասունները եւ չորս հովերուն հանձնեցին զոհը իբրը ըն գլուխ հատիկցանեցի իբրեւ մտաղ երկու տեղ յոթնական աման դրի եւ անոնց մեջ մուրբ խնկեղեն եւ այրի ծխեցի Աստ바ծները beren հոտը առին։ Շատ ցանցած աստվածները ճանճերով պես մատաղին շուրջը հավաքվեցին։ Երբ մեծ դիցամայրը եկավ, բարծած ու իր մեzarj գողանները, որոնք աստվածահայր անոն շինած էր իր փափագին համաձայն։ Օ՜հ աստվածներ, ինչպես որ ես վիզես աստված լազվարթս չեմ կրնար մոռնալ։ Այնպես ակուզեմ միտքս սփայել այս սորերը, որปիսի հավիտենապես չմոռնամ։ Արդ աստվածները թող այս հաճելի մատաղին մտնեն։ Բայց Էլիլը թող այս աստվածաբայել մատղին չimotoնա, քանզի ան էր, որ առանց մտածելու եւ կշռելու ջրհեղեղ հանեց եւ իմ ժողովուրդը ստիգմի մեջ խեղտամահ արավ։ Դուצאզան Էլիլ երբ եկավ, տապանը տեսավ, բարկութենեն կրակ կդրեցավ եւ իգիգի աստվածներուն դեմ զայրանալով ասաց. Հոգիմը մահին ազատված է, որևէ մեկը պետք չէր, որ ազատ էր տիգմին մեջ մնալու էր։ Իննուրտան վերանը բացավ խոսելու համար եւ ըսավ Դյութազան Էնլիլին. Էյայեն զատ, ով կրնա այսպիսի ծրագիրներ մշակել։ Էյանե, որ ամեն բանի ատակ է։ Էյալ վերանը բանալով ըսավ Դյութազան Էնլիլին. Դյութազան, դուն որ բոլոր աստվածներն իմաստուն ես, ինչպե՞ս կը ծար անխոհեմ կերពով ջրհեղեղ անել։ Թող միայն այն քաբեր մեղքը, ով որ մեղավոր էր, թող պատժվեր միայն այն, ով որ ոչ ժարգորձեր։ Պետք էր, որ համբերեիր, ոչ թե սpanեիր, փոխանակ ջր հեղեղ անելու, կրնայիր այրուցը արթակել, որ մարդոց ստիվը ապակասեցներ։ Ջրհեղեղից փոխարեն ավելի լավ կլար, եթե գալը՝ գալ եւ մարդոց ստիվը ապակասեցներ։ Ջրհեղեղից փոխարեն կրնայիր սովը բերել աշխարհիս վրա, ջրհեղեղից փոխարեն ապրի լավ կլար, եթե համաճարակը գար եւ ոչնչացներ մարդկությունը։ Բայց ես ճուզեցի իմ Աստվածնորու գաղտնիքը հայտնել։ Երեկե պատին մեջ են մեծ իմաստունին ու տապիշտիին միայն մի երազ մղրկեցի։ Ահա այն այսպես տեղեկացավ աստվածներուն գախնիկին։ Այժմ դու նրան խորուրտ դուր։ Էն լիլալ նավս բարսրացա, ձերքես բռնեց, որպիսի ես եւ կինս տապանեն իchnենք, հետո հրամայեց որ կինս ցունքի գաքովս, ապա ինքը երկու քիս մեջ դեղեցավ, ձերքը մեր ճակատին դնելով մեզ օրհնեց։ Ոտնապիշտին նախապես մարդու զաբակեր ասկե հետո մեզի աստվածներուս հավասար են ութնապիշտինը եւ իր քինը արդ այնտեղ հերուն գետաբերանին մոտ թող բնակի ութնապիշտինը այսպես զիստարին ու հերուն գետաբերանին մոտ բնակեցուցին ով պիտի կրնա հիմա աստվածները շուրջը դավակել որպիսի դուն გილգամեշ Կարող ոգնած գտնել կանքը։ Զոր կփնտրես։ Եկու որ անգամը փորձել, տես դեմ կդիմանաս առանց քնել վեց ցերեկ եւ 7 գիշեր։ Դիվգամեշ գետինը նստելուն պես, ཁամո նման համակեց նրան Խունը 8 նապիշտիմ əսավ կնոջը։ Ահա տես քաջ մարթը, որ կանքին կբաղձա, Խունը ཁամո նման վրան հարցակվեցավ։ Կինը əսավ 8 նապիշտիմին։ Շոշափի մարթը, որպիսի ան արտնանա եւ ողջ առողջ երթա իր երկիրը։ Նույն ճամփով հասնի ուրկե եկավ։ Երթա մտնե այն դեռն, ուրկե դուրս ելավ։ Ոտնապիշտի նուսավ իր կնոջը։ Այո, դուն բարի ես, կծավակցի smartun։ Ուրեմն ելիր իրեն համար հաց եփե ու սնարին տակ դիր։ Եվ պատին վրա խազե այն օրերը, որոնք քնանալով կանցնեն։ Կինը Գիլգամիշին համար հաց եփեց եւ անոր սնարին տակը դրավ եւ այն օրերը, որոնք քնանալով անցուց, տապին վրա խազեց։ Առաջին անգամ թխված հացը բոլորովին չորցավ։ Երկրորդը ぼտ-ぼտ եղավ, երրորդը բորբոսնեց, չորրորդը արդեն ճերմակացած է, հինգերորդը գույն կառնե, վեցերորդը արդեն եփած է, 7-ներորդը դեռ թոնրի չդրած։ Եբա իմաստուն ութնապիշտինը արդեն մշտեց Գիլգամեշը եւ այն արտնացավ։ Գիլգամեշ վերան բացավ եւ սնավ ութնապիշտին հերաւորին։ Հազիվ քուն աչկս ինկավ զիս մշտեցիր եւ քուն սխրովեցիր։ ութնապիշտինը սնավ Գիլգամեշին։ Ելիր համրե Գիլգամեշ, ելիր համրե հացերդ, որպիսի գիտնաս թե քանի օր կնեցիր։ Առաջին անգամ կողված հացը հա բոլորովին չորցավ։ Երկրորդը բոդ-բոդ եղած է։ 3-րդը որ պոսնացէ, 4-րդը արդեն ջերմակացած, 5-րդի գույն կառնէ, 6-րդը արդեն եփած է։ 7-րդը դեռ թոնիրը չդրած, արդեն արմուցար։ Գիլգամիշը սափեռավորին ուտնապիշտիմին։ Բայց ինձի ինչ կրնամ անել, ուր կրնամ երթալ, քանի որ խունը ավասակի մնամ օցիկս բռնեց։ Ննջարանս նստած է մահը, ուրալ որ ոդկ դնեմ, այնտեղ է մահը։ Ու, ու ուտ նա պիշտին սաբիռ նավարարին ուրշանաբին չլա ուրիշ անգամ այս քարապը ոտ կողես ուրշանաբի չլա որ ուրիշ անգամ որևէ մեկը ջուրին այս կողմը անցկացնես չլա որ ուրիշ անգամ որևէ մահկանացու մը ջուրին այս կողմը անցկացնես եւ կայքս վերես ահանայի վրան տես գլուխը այն մարդուն զոր այստեղ beri ամբողջ մարմինը աղտով ծածկված է Հակած մորթերը անոր անդամներուն գեղեցկությունը այլափոխած են։ Որշանաբի, հետըտար եւ ջուրին կովը դարձինք, որը պիսի լվացվի եւ ջունին պես ճերմկվի։ Թող կեղտոտ մորթերը վրայեն հանէ։ Նետել, որպիսի ծովը տանի։ Իր գեղեցիկ եւ ջունաթուր մարմինը թող նորեն Երևան գա։ Գլուխը թող նոր փաթոց մը կապէ, նոր հակոս թակնի, ամութը գոցելու համար ինչեոր գիլգամիշ եկա ճանពարներովը իր պարսպապատ խաղակը ու ռուկ չհասնի, թող չմաշի ու նոր մնամ։ Ուշանաբին առավ ու цоባփը տարավ գիլգամեշը, որ հոնլոգան քրավ եւ մաքրեցավ եւ ձունիպես ջերմը կծավ։ Մորթը ջուրին մեջ նետեց, որպիսի արնի տանի։ Մառնի գեղեցկությունը Երևան եկավ, գլխում փաթոցն ալ նորոկվեցավ, նոր հակուստ մահակա ու ամոթը գոչեց։ Եվ միշտ որ եկած ճանապարով իր Պալսպապատ քաղաքը չհասած, հակուստին գույնը չնտեց, չմաշվեցավ։ Գիլգամեշ եւ Ուշանաբի նավը նստան եւ մեկ-մեկով վրայ էին, երբ Ուտնապիշտիմին կինը ըսավ իր ամուսնուն հեռավորին։ Գիլգամեշ չարչարվել ծավ մակարեցավ ճիգ թափեց, որ այստեղ կա։ Անշուշտ բանը պիտի տաս, որ հետը տանի։ Գիլգամեշ երբ այս խոսքերը լսեց, ձողը վերցուց եւ նավը դարձյալ դեպի ծովը բրեց։ Ոտնապիշտիմ ասավ Գիլգամեշին Դոն ով Գիլգամեշ չարչարվեցար մակառեցիր ճիք thapiցիր այստեղ եկար Ինչ կգրնամ տալ քեզի որ հետը տանիս Գիլգամեշ կուզեմ քեզի գախտնիկ մտալ Այո անցանոտ կենարար բույսիմը տեղը պիտի ըսեմ քեզի բույսիմը տեղ որուն արմատները եւ ճյուղերը փշապիհի կը նմանին եւ վարթենիի նման կը խայթեն ձերքը Եթե կրնես այս հրաշագործ բույսին տիրանալ, որ Եփրատի ջուրերուն մեջ կաճի, մշտընճապես յուրիտասարտ կմնաս։ Գիլգամեշ այս խոսքերը լսելով ոգերուն ցաներ քարեր կապեց, ճուրին խորը սուզվեցավ, քաշեց արմատով հանեց հրաշագործ բույսը, որ ձերքը խայթեց։ Երբ քարերը ոգերեն արցակեց, ալիքները զինքն նորեն գետակն ետեցին։ Գիլգամեշը սա նվարալին Ոշանաբիին։ Ուշանաբի այս կախարդական բույսը մնե, որ մարդուս կյանք եւ շունչ կտա։ Կուզեմ զայն ուրուկ տանել ու ծերերին տալ, որ ու ուտեն։ Այդ բույսին անունը ծերը երիտասարդացնողն է։ Ես ալ կուզեմ այդ կասկենիին պատողն ուտել հավետ երիտասարդ մնալու համար։ Գիլգամեշ զով ջուրով լեցուն ավազան մտեսավ։ Մեջը ներթվել է հոգանկի համար։ Օծմը այդ դութական բույսին հոտը առնելով գխտագողի սողած ջուրෙන් դուրս ելավ եւ այդ կենարար բույսը գողացավ։ Կերա ու վերադարձին շապիկը փոխելով երիտասարդացավ։ Գիլգամեշը նստի արյուն արցուն կթափե, կուլա եւ արտասուքը 30-ի բար կիչնեի, Ոշանաբային դառնալով կսեմ։ Ում համար չարչարܒեցա, որուն օկտին հոգնեցան թևերս։ Որո համար սրտես արյուն կհոսի։ Աх, ինձ համար բարիկ ճրի, այլ գետնի սողունին բարիկ ճրի։ 20 երկժամ ճամփա կտրել է յետք, իրենց pašարեն քիչ մկերան, 30 երկժամ քայլել են յետք, հangkչեցան ու քնեցան։ Եկ վերջապես սարսափած ուրուխ հասան, Գիլգամի շսավ նաբաբար Ուշանաբիին։ Ուրուկի պարիստների վրայ ելիր ուրշանամի, ելիր եւ տես, թե որքան ամուր են շինված, քննե անոնց հիմքը։ Տես, թե արդյոք թրծված այղուսները շինված են, արդյոք անոնց հիմքը 7 իմաստունները չեն դրեր։ Մեկ սար քաղաքն է, մեկ սար պարտեզները, մեկ սար ալ արվարձանները։ Ուրեմն 3 սար երկարություն ունեցող պարիստներով շրջապատված է ուրուկը։ Բացի Իշտարի تاجային շրջ գտնվող հողեն, որ խոپان զկված է։ Այս խաղակին սահմանին մեջ կալվացմը, պարտեզմը եւ կանանոցմը թող քու գտալłam ուրուկի մեջ տուն մշինիր եւ օրերդ խաղաղությամբ ապրե։ 12-րդ բնագիտ։ Գիլգամիշը կդիակավորի բարձր պարիստներով շրջապատված ուրուկի մեջ, բայց ծիրտը անհուն վիշտ օթախիցով դեցված է եւ հագիս ներխրոված։ Մեծ ամեծ դժվարությունները քաշելով հերาวոր երկներ թափարեցավ, Անմաչելի քիչ ճեռնու ձեռներերը անցնելով, ինչեւ աշխարհիս մյուս ծայրահասավ, ծովերեն եւ մահվան ջուրերեն անցնելով, հերրավոր ուտնապիշտի մինքով գնաց, որ իրեն ջրհեղեղի պատմությունը պատմեց եւ կենարար բույսին տեղը ցույց տվավ։ Հավիտենական կյանքը գտնելու իր բուրը ցանկությունը ճիրականացավ։ Մահվան երկու հստրտին մեջ եւ հագիստը խրոբած կաղաղակը Ուրեմն եսալ այնպես պիտի մահանամ ինչպես Էնկիդուն, այնպես ինչպես ամեն մարդ։ Մեսմե որովև եկա պիտի չկռնամ այլ խուսափել։ Ինչի պիտի վերածվի մարմինս։ Ինչ կաoverline իր կալիի բնակած տեղը, մութ աշխարը, ուր կը անգամ ներս մտնողը այլևս դուրս չելներ։ Գիլգամեշ կը խորհի կը մտմտա, բայց ծար չի կռնար գտնիլ։ Հանկարծ կը որոշե սանդարամետեն կանչել տալ Էնկիդուին ուրվականը։ Կուզե խոսիլ իր մեรัծ բարիկամին հետ, կուզե սուղակի անոր べるնել իմանալ ճշգրիտ լուրը մեռյալներու աշխարի մասին։ Գիլգամեշ արքան բոլոր մոգերը, կախարդները եւ ոգեհարցուկները իրքով կանչելով կահրամագե, որպիսի կախարդական խոսքերով Էնկիդուին ուրվականը դուրս կանչեն Սանդարամեդեն։ Լուսեքինձի մոգեր եւ քրմապետներ զով կանչեմ ի՞նչն եմ որպիսի տանջահար հոգուս իղ զը կատարվի կուզեմ խոսել հագուցալ բարեկամիս հետ կուզեմ ուղակի անոր べるնել լսել ճշգրիտ լուրը անդրաշխարի մասին քուրմեր եւ մոգերը ահուդողի մատնվելցան 길գամեշին արצב երկրպակեցին եւ զարհուրանքի բացականչություններ արցակեցին քրմապետներուն յերուցագույնը べるանը բանալով ըսավ 길գամեշ արքային Այն ինչ որ անել կուզես, սարսափելի է։ Թեպետ եւ դուն կհարամայես, արդ լսէ, թե ինչ ասել կուզեմ։ Պարիսներուն հուսիսը կաճի նվիրական ծառմը, որուն տերևները միշտ արմ ու կանաչ են, իսկ գեղեւը երբեք չի չորնար։ Այդ կախարդական ծառին արմատներուն վրա իր բույնը շինած էր սողացող օծը, որ միշտ գործի վրա է։ Իմ դու գութ թրչունը իր ձակերը թխսած է այդ ծառին կատարին վրա։ Եվ այդ հաստաբուն цаրին խորոջին մեջ կնստի փոթորիկներով վահուկը։ Դուրն Գիլգամեշ, պետք է որ այդ цаռը արմատախի լնես, պսակը կտրես եւ անոր փայտից մոգական ցանց machine-ը տաս։ Цարին բուսած տեղը հորմը փորես, կախարդական կապանկը անոր մեջ զետեղես ու գիշերը լռելայն դժողքին նվիրես։ Հետո զանազան կախարդանքներով պետք է ողեքոճես դժողքին ծվերները, մասնավորապես Էնկիդուին ուրբականը, յետքամ այդ մոգական կապանքովդ ու զրահովդ դոն Գիլգամեշ, անձամ մուտ աշխարիչն էս։ Գիլգամեշ քրմապետին խորوشտերուն անсалով գոտին կապեց, որ 50 մինա կը կշռեր, բայց այդ 50 մինա զանդրությունը իրեն համար միայն 30 շեկել կը թվեցավ։ Մեկ տղա եւ 50 մինա կշրող ռազմական կացինը վերցնելով մտածեց։ Եթե цаրին արմատներուն մեջ ապրող եւ շարունակ արթուն 80 գլուխը ճախջախեմ, քամճումեմ цаրին գագաթա թառած ին դուգուտ թրչունը պիտի վախնա եւ իր ձակերը առնելով լեռները պիտի ապաստանի փոթորիկներու պատճառ յեղող ոհուկը որ այս цаրի խորոջի մեջ կապրի պիտի թողու իր ворչը եւ ես անոնց ամայի բույները պիտի աւերեմ 길գամեշ цаրը բռնեց արմատախի լավ եւ սաղարթապսակը կտրեց երբ цаրը իր ուսին դրած խաղակի մարթոցը քով եկավ անոնք զարմացան Գիլգամեշ այդ цаրը անշուշտ իրնին սուրբ դիցուհին պիտի ն빌ե, իբրև գահ կամ մահճակալ։ Դուցասն Գիլգամեշ ատարճագործին տարավ цаրը զենք ու զրան շինել տալու համար։ Հետո հրամայեց որպիսի բովանդակ ուրուկի մեջ ամենուրեկ լռություն ու խաղաղություն տիրի, ինչև հաջորդ 기շերը։ Լռությունը եւ խաղաղությունը պահպանելու համար փողոցներուն մեջ հսկիչ դրավ։ Այնտեղ ուր հիվանդ կար, բժիշկ ղրկել տվավ։ Այնտեղ ուր մայրեր կային, անոնց զավակներուն համար հաց ղրկել տվավ։ Որ քույրեր կային, անոնց եղբայրներուն խմելու ջուր լցնել տվավ։ Ամենոն օկնեց, որպիսի լրությունը եւ խաղաղությունը պահպանվի եւ չխռովվի։ Իրկունը խոր փոս մը բացավ հողին մեջ, իր ձենքն ու զրը այդ փոսին բերանը դրավ։ Անոր շուրջ կախարդական շրջանակ մը գցել են յետք՝ տուն գնաց։ Ծայգալուսին մտեցավ փոսին, որոնշուր շրջանակը գցած էր եւ ուզեց ոգե կոչել դժողքին ծվերները։ Այդ պահուն լռության միջ են աղճնակի մսուր ձայնը լավ։ Առավոտյան դեմ քնեն մեջղեշ իերազմը իրեն սոսկում պատճառած էր եւ այդ փոքրիկ աղճկա աղաղակեն 길գամեշի կախարդական ձենքն ու զրա՝ տապալեցան դժողքը ինքան։ 길գամեշ зерքը փոսին մեջ խրեց, բայց зерքը չհասավ եւ չկրծավ իր կախարդական ձենքը դուրս հանել։ Բոբկը երկարեց, դարcial չհասավ եւ չկրծապ կապանկը դուրս հանել։ Գիլգամեշ Սանդարամետի աստվածներուն դաճարին արջև նստավ եւ արցունքները հեղեղի պես դզգույն այդերնի վարվացեցին։ Աх, իմ զենքն ու զրահը, ախ իմ կախարդական կապանկս, իմ անդիմադրելի ուժ ունեցող զենքս, ով պիտի կրնա զայն գետին խորեն լույս աշխարհբերե, ով պիտի կրնա զրահաց դժողքեն հանել։ Էնկիդուն կրծեր եղբայնու անկերը խորխորապեն ձայն տվավ։ Գիլգամեշ, Տարին, ինչու արցուն կտափես։ Զենքը դարցալ գետնին տակեն վեր պիտի վերեմ։ Գիլգամեշ լսեց, սակայն թե ինչ կuzեմըսել քեզի։ Եթե գետնին խորը մուտ աշխարհ կuzեսիչնել, պետք չէ որ տաճար մտնես, պետք չէ որ մակուրս զգեստ ագնես, այլապես մեռյալները կը ճճան քես ծշնամի կարծելով, պետք չէ որ անոթին մեջ են լավ օծանելի քառնես եւ մարմինդ օծես։ Այնապես անոնք շուրջը կհավաքվին, երբ անոր հոտը առնեն։ Պետք չէ որ աղեղը դետնին դիպցնես։ Այնապես կշրջապատեն քեզ անոնք, որոնք աղեղնահար եղած են։ Պետք չէ ձերքդ իշխանական գավազան առնես, այնապես հոգիները քեզ տեսնելով դող կենեն։ Պետք չէ որ ոտնաման հักnis, գետնին տակը պետք չէ որ աղմուկ անես։ Սիրա ծպկինը պետք չէ որ համբուրես, եթե վշտացած ես զավակետ, պետք չէ որ զայն ծծես։ Այլապես դժողային թշվառությունը քես կպատեմ։ Նինազուի հաբեդ լուր հաբեդ խաղագմայրը, որ այստեղ կհանգչի, մերկը եւ իր գագաթան նման ստինքները ամոթից զերծ են։ Հոս ասել կուզի, թե հանգոցալը հողին տակ միշտ մերկ է, բայց այpaneli կամ ամոթալի չէ։ Սակայն Գիգամեշ աստոսուրբ տաճարը մտավ, մաքուր զգեստ ահավ, մերալները ճճացին զինքը քաշտամի կարծելով։ Անոթին մեջ են լավ օցանելի քարավ։ Ումարմինը օծեց։ ու Մերյալներուն հոգիները հոտառնելով շուրջ հավաքվեցին։ Աղեղը գետին դبծուց, անոնք որ աղեղնահար եղած էին, զինքը շրջապատեցին։ Գավազանը ձեր քարով հոգիները դողելան։ Ոտնոման հակավ քայլած ապեն գետնին տակը աղմուկանեց։ Սիրածքինը համբուրեց, եւ այն կինը, որուն դեմ բարկացած էր, ծծեց։ Իր սիրած զավակը համփուրեց եւ այն տղան, որում դեմ բարկացած էր, ծեցեց եւ հա դժոխային քաշվառությունը զինքը պատեց։ Նինազուի մայրը հավետ լուր հավետ խաղախոս մեր կհանգչի եւ իր գագաթան նման ստինքները ամոթե զերծեին։ Էնկիդոն գետնին տակեն ու զեց վեր ելնելս ոչնամ տարը եւ ոչալ աստակուն բռնեցին զինքը։ Գերհզոր հողը բրնեց zinc-ը։ Ներգալի անողոք պահապանը չբրնեց zinc-ը։ Գերհզոր հողը բրնեցքը։ Ան չնկավ պատերազմին դաշտին վրա գերհզոր հողը բրնեց zinc-ը։ Արտ լալագին հետեց Գիլգամեշ 94-ին Էնկիդոյի համար։ Էկուրը Էնլիլի տաճարը գնաց։ Լսեց այնըս երկնավոր հայր Էնլիլ։ Զենքը դժողքը իմ կավ մոգական զենքը սփոսին մեջ ինկավ։ Մոգական կապանքսողին մեջ ինկավ։ Էնկիդուն ənկերս զայն էր վերանելու գնաց, հողը բրնեց զինքը։ Ոչնամ տարը եւ ոչ հալ ասակու բրնեցին զենքը։ Գերհզոր հողը բրնեց զինքը։ Պատերազմին դաշտիդ վրա չինկավ, գերհզոր հողը բրնեց զինքը։ Գիծահայր Էլիլ բառովը իսկ չպատասխանեց Գիլգամեշին։ Գիլգամեշը տո լուսինի աստծո Սինին դիմեց։ Հայր երկնավոր Սինին կապանքս հողին մեջ ինկավ։ Զրահս հողին մեջ ինկավ, Էնկիդուն զայն բերբերելու գնաց։ Հողը բրնեց Զինքը։ Ոճն ամ տարը եւ ոճել ասակուն բրնեցին Զինքը։ Գերհզոր հողը բրնեց Զինքը։ Ներգալի անողոք պահապանը չբրնեց Զինքը, գերհզոր հողը բրնեց Զինքը։ Ան չինկավ պատերազմի դաշտին վրա, գերհզոր հողը բրնեց Զինքը։ Հաշիննալ անոր չպատասխանեց եւ Գիլգամեշ վերջապես գթարապեա դիցահորը դիմեց Հայր եա զենք հողին մեջ ինկավ Էնկիդուն զայն վերբերելու գնաց հողը բրնեց զինքը ոչնամ տարը եւ ոչալ ասակուն բրնեցին զինքը γκεր հզոր հողը բրնեց զինքը Ներգալի անողոք պահապանը չբրնեց զինքը γκεր հզոր հողը բրնեց զինքը ան չինկավ պատերազմի դաշտին վրա γκεր հզոր հողը բրնեց զինքը Ժուրերի խորհուրդян Աստված Էյան Գիլգամեշի խոսքերը լսելով ըսավ Ներգալին Արնական դյութасնին։ Անմիջապես գետինը փոստը բաց, որբիսի Էնկիդուին ուրվականը հողին ընդերքեն դուրս գա եւ իր սրտակից իղբոյը պատմէ մութ աշխարհին կարգ ու կանոնը։ Արնի դյութасնը Ներգալ Գեհենի տերը մտի գրավ գետինը վարկանապես փոստը բացավ եւ Էնկիդուին ուրվականը հովի նման հողին ընդերքեն դուրս եկավ։ Եվ նորեն ու նորեն գրկվեցան երկու սրտագից ընկերները, հետո իր արմեն խորուր թարին, խորուր տվին ու հարցուփորձրին։ Պատմեից բարեկամը, ասせ ինձ բարեկամը, աս բարեկամը պատմի անդրաշխարին քարք ու կանոնը, որ տեսար։ Ես այդ քեզ չեմ ասել բարեկամը, չեմ ասել, եթե անդրաշխարին քարք ու կանոնը որ տեսա քեզի ասեմ, պիտի նստիս ու արտասպես։ Ուրեմն պիտի նստեմ ու արտասպեմ։ Մարմինըս որունդուն ուրախ սրտով կփարվեի չի ճունարը կուտեն հին հակոստներու պես մարբինս որուն դուն ուրախ սրտով կփարվելիր թեցավ փոխվեցավ եւ փոշիովը լցվեցավ այն ապենսավ գիլգամեշ արքան փոշին մեջ կծկվելով իզուր անցան բոլոր ջիքերս ու չարչարանքներս իզուր փնտրեցի հավերժական կյանքը աշխարհից վրա մահվան ու աշխարհից կարկն ու կանոնը անգութ են ամենից վիճակված է հտատակեր ճակատագրին հող դառնալ եւ խառնվել փոշին կորսվի իր կալիտան հաբարին մեջ Գիլգամեշ տակավին հարցով զիրբարեկամին Պատմեից բարեկամս հոգիներու մասին որոնք վարը բժոխ կը կա្វրին ամենք նաև նույն վիճակին են թարակված են լույսին վույսը չեն տեսներ մութին մեջ կորսված են թրջներու պես թետուրների հագուստ հագած են եւ իրենց սնունդը փոշի եւ ցեղք է Պատմեից բարեկամս վարը ով տեսար ինչպիսի մահով են մահացել ինչ կնեն վարը Անթիվ հոգիներ տեսաբարը, անդրախառը, որոնց ճակատագիրը իրենց ճամով կորոշվի։ Տեսալ այն, որ կրակ են մերավ։ Այո, տեսա, անկողնին բրափրված մի այն ջուր կխմեմ։ Տեսալ այն, որ ճակատամարտի մեջ սպանված է։ Այո, տեսա, հայր ու մայրը գլուխը բռնած են եւ կինը վրան խոնարած է։ Տեսալ այն, որ ումբիակը դաշտն էդված է։ Այո, տեսա, անոր հոգին դժոխքի մեջ հագիս ճունի։ Տեսա այն մարդաբորուն հոգին խնամող չունի այո տեսա կճեքին մի չի մնացորդները եւ փողոցը նետված ֆերտիկները ստիպված է ուտել